Ողջույն 24-ի եթերում հետագիծն է Նարեկ Գալստյան, այս բան ես հյուրընկալել եմ Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության անդամ Դավիթ Անանյանին, պարոն Անանյան ողջունում եմ եւ շատ շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ինձ համար մի քիչ անսովոր է ձեզ որպես քաղաքական, այսպես այլևս կազմավորման անդամ ներկայացնել, միշտ խոսում ենք ավելի շատ այսպես այլ հարթություններ, բայց այնուամենայնիվ տեսեք Եվրամիության պաշտոնյաները հայտարարեցին, որ Դուշանբեում կստորագրել են մի համաձայնագիր, ըստ որի 500 միլիոն եվրո պետք է ներդրվի Հայաստանի էլեկտրական զորությունների մեջ, այն դիվերսիֆիկացնելու համար եւ իմաստը Ռուսաստանից այդ կախվածությունը քչացնելն է։ Անմիջապես հետևեցին մեկնաբանություններ առ այն, որ սա կապված է ատոմակայանի հետ, գիտենք Թուրքիան երկար պահանջում է, որ ատոմակայանը պետք է փակվի ու ինքը մինչև հիմա Հայաստանյան իշխանությունների կողմից հոդաբաշխ բացատրության չի ենթարկվել, թե այսպես ինչ փող է, ինչի համար Եվրամիությունները դնում։ Դուք քարտ ունեցել եք ուսումնասիրելու հասկանալու ինչ մենք ինչի հետ գործ ունենք։ Նախ պետք է ասել, թե ինչի մասին է խոսքը, դա ամենևին էներգետիկ կարողությունների զարգացման համար չի տրվում, այսինքն էլեկտրաէներգիայի նոր թողունակություն, նոր արտադրական հզորություններ կառուցելուն չի ուղղված, այլ ընդամենը Հայաստանի ու Վրաստանի ենթահամակարգերը սինխրոնիզացնելու, շակերտավոր ասած, սինխրոնիզացիայի ենթահամակարգ է կառուցվելու, ինչա դա նշանակում։ Պատկերացրեք երկու երկիր, Հայաստանը եւ Վրաստանը ունեն էներգետիկ համակարգ, որոնք որ իրար հետ փոխադարձ շակերտավոր ասած ճանաչելի չէ, այսինքն իրենք չեն կարողանում էներգետիկ համակարգերը իրար ոնց որ մենք օրինակ Իրանի հետ ունենք փոխանակում, չէ, երբ որ մենք ավելցուկ գազ էլեկտրաէներգիայի դիմաց ծրագիր ենք իրականացնում Վրաստանի հետ, այդպիսի մեր ենթահամակարգերը կապած չեն եւ ըստ էության 500 միլիոն եվրոն տրամադրվում է բարձրավոլտ ուղղակի ինտերկոնեկտ համակարգի ձևավորմանը, դա HVDC back-to-back կայանների կառուցման երկկողմանի, որով ըստ էության էներգետիկ համակարգերը կապվում են իրար։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունում արտադրված էլեկտրաէներգիան, ավելցուկ էլեկտրաէներգիան Վրաստանի ենթահամակարգի միջոցով կարող է գնալ Թուրքիա, Թուրքիայից գնա Եվրոպա եւ հակառակը, եթե այնտեղից ավելցուկ էլեկտրաէներգիա կա, կարող է նաեւ Հայաստանը ներմուծի այդպիսի էլեկտրաէներգիա։ Այսինքն էներգետիկ համակարգերի փոխարկելիության կամ փոխանակման այդպիսի մեծ համակարգ է կառուցվում։ Հայաստանը տեսականորեն միանում է եվրոպական էներգետիկ համակարգին։ Այո, բայց սրա հիմնական նպատակը, տեսեք, երկու նպատակ ունի Եվրոպան։ Ըստ էության 500 միլիոն ինքը ծախսում է ոչ թե Հայաստանի էներգետիկ, այսպես ասած, դիվերսիֆիկացիան ապահովելու համար, այլ ըստ էության Եվրամիության հետ կապված կամ Եվրոպայի որոշակի դիվերսիֆիկացիա ապահովելու տեսանկյունից, կախվածությունը ռուսական գազից օրինակ, չէ, էներգիակիրներից ռուսական, Եվրոպան ըստ էության Հայաստանից տեսականորեն էլեկտրաէներգիայի ներմուծելու այդպիսի հավանականություն կամ այդպիսի կարողություններ է զարգացնում, մյուս կողմից նաև միաժամանակ նաև ստեղծելով Հայաստանի համար որոշակի դիվերսիֆիկացիա։ Սա քաղաքական տեսանկյունից նշանակում է դիվերսիֆիկացիա, տնտեսական տեսանկյունից գերագնահատել այս ծրագիրը չարժի, որովհետև եթե վերցնենք օրինակ այսօրվա հաշվարկներով, տարբեր սցենարներով մասնագետները հաշվարկել են, եթե Հայաստանը չի ունենում էներգետիկ կարողությունների մեծացում, օրինակ նոր էներգիա արտադրող նոր հզորություններ չի կառուցում, ապա մոտ ապագայում այս 350-ից 700 մեգավատ այդ խողովակը, որով հնարավորություն կա փոխանակել էլեկտրաէներգիա, ապա 500 միլիոն եվրո ծրագրի հատույցը մոտավորապես գնահատվում է 80-85 տարի, որը տնտեսական առումով բավականին ոչ խելամիտ է։ Հետևաբար այս ծրագրի հիմքում ոչ թե տնտեսական դրդապատճառներն են, այլ քաղաքական դրդապատճառներն են եւ ունեն երկու ուղղվածություն։ Հայաստանին ըստ էության դիվերսիֆիկացնել Հայաստանի էներգահամակարգը, կախվածությունը ռուսական գազից, դա էլ հիպոթետիկ է, որովհետև եթե մասնագետները դրա հաշվարկել են տարբեր սցենարներով, ըստ էության, եթե հետ հաշվարկով գալիս է, թե դա ինչքան գազի խնայողություն կարող է ունենալ ռուսական, դա մեր տարեկան պահանջարկի մոտավորապես 3%-ի տնտեսման կարող է հանգեցնել։ Այսինքն տնտեսական բաղադրիչը այս պրոյեկտի բավականին, այսպես ասած,
խելամիտ չի տնտեսական առումով, տնտեսագիտական առումով։ Սա ավելի շատ քաղաքական ծրագիր է եւ այդ քաղաքական ծրագիրը մի կողմից ենթադրում է Եվրոպայի էներգահամակարգի դիվերսիֆիկացիա, Հայաստանի կախվածության թուլացում Ռուսաստանից եւ ըստ էության Հայաստան-Եվրամիություն ինտեգրացիայի որոշակի, ասենք, ակտիվացում։ Այս երեք նպատակներն են, որոնց հիմքում դրված է հիմնականում եւ կարելի ասել միայն քաղաքական դրդապատճառներ։ Հա, բայց գետնի վրա, պարոն Անյան, լավ բերեցին 5 միլիարդ եվրո փող դրեցին, գետնի վրա այդ նշանակում է մենք ռուսական գազի կարիքը, ասենք, չէ, բացարձակ, ես դրա համար ասեցի, այսինքն լավագույն դեպքում, եթե մենք կարողանանք օրինակ ավելցուկային էլեկտրաէներգիա մատակարարենք, կամ օրինակ այն որոշենք, որ ռուսական գազ քիչ ենք ներմուծում եւ այդ խողովակով ստանում ենք օրինակ Թուրքիայում արտադրված էլեկտրաէներգիան կամ Վրաստանի ավելցուկային էլեկտրաէներգիան, ապա այդ կարողությունները գնահատվում են այսօրվա մեր սպառման գազի սպառման 3%-ից ոչ ավելի։ Այսինքն մենք այս համակարգով ռուսական գազի կախվածությունը 3%-ով ենք։ Ну, երկար ժամկետառով ես ենթադրում եմ, որ օրվա իշխանությունները հույս ունեն կամ հաշվարկում են նաև, որ Ադրբեջանից կարողանան գազ բերել, որովհետև դրա մասին բազմիցս խոսվել է։ Գիտեք, հանուն արդարության պետք է ասել, որ ինքը որպես ծրագիր, որպես բան, այո, դիվերսիֆիկացիայի նշանակություն ունի։ Շատ լավ է, որ դու քո էներգետիկ համակարգը կառուցում ես ոչ մեկ աղբյուրի կախվածության սկզբունքով, բայց եթե օրինակ սա ներկայացվել է որպես տնտեսական հրաշք կամ ներդրումային բում, չէ, այդպես չի։ Այսինքն, գիտեք, թնդանոթով ճանճ սպանելու ինչ որ մի հատ այդպիսի պատրանքային բան է։ Ավելի շատ սա քաղաքական մեսիջ է, բայց արդյունքում մենք ունենալու ենք որոշակի դիվերսիֆիկացիա, որը ված չի։ Դե մենք գիտենք, որ օրվա իշխանությունները ամեն ինչ կարողանում են ներկայացնել, այսպես աննախադեպ բան ունեն, չէ՞։ Եվ մի բան էլ, վերնագիր ունեն աննախադեպ։ Սա նվեր չի, եւ եկեք հələ գնահատենք, կարող է սա այն 2.6 միլիարդ եվրոյի խոստացած եվրոյի 21-22 թվականներին խոստացած եվրոյի մի բաղադրիչն է օրինակ։ Սա ամենևին դրամաշնորհ չի, ինքը ունի դրամաշնորհի կոմպոնենտ, ունի վարկային կոմպոնենտ, երաշխիքային կոմպոնենտ, ինքը խառը ինչ որ ներդրումային ծրագիր է, որը ունենալու է բյուջետային նաև ազդեցություններ։ Ինքը նաև ունենալու է սակագնային ազդեցություններ։ Ապիկար կառավարման դեպքում սակագների աճի է բերելու, նորմալ կառավարման դեպքում կարող է նաև սակագների որոշակի իջեցման բերի։ Այսինքն կախված է նաև ապագայում թափանցիկ եւ ճիշտ ու պրոֆեսիոնալ կառավարման հետ։ Դե սա թողում եմ արկախված, որովհետեւ հարցը այսպես օծում է։ Արդյոք դա հնարավոր կլինի ապագայում։ Դե մենք գիտենք, օրինակ հացահատիկի պարագայում երկու անգամ Ադրբեջանի տարածքով հացահատիկ բերեցին, հիշում եք, չէ՞, ինչ աննախադեպության մի քարոզարշավ տեղ ունեցավ Հայաստանում, երբ որ հարցերին տալի ասում են լավ, սա գետնի վրա ինչ որ օրինակ հացի գինը էժանանալու թե չէ, ասեցին ոչ հացի գինը չի էժանանալու, այսինքն կրկին քաղաքական ակտի հետ գործ ունենք։ Այո, գիտեք, մենք այս վերջերս ինչ տեղի է ունենում տնտեսական այսպես ասած դրոշակի կամ այդպիսի կարգախոսների ներքո անպայման պետք է փնտրես դրա քաղաքական դրդապատճառը, որովհետև գրեթե ամեն ինչ կատարվում է քաղաքական ենթատեքստերով եւ դրդապատճառներով։ Շատ հետաքրքիր քաղաքական դրդապատճառի ականատեսային 3 առաջի օրը, երբ որ Բրյուսելում տեղի ունեցավ Հայաստանի արտաքին գործերի նախարարի եւ Եվրամիության երկու բարձրաստիճան ներկայացուցիչների ասուլիսը, այնտեղ փաստորեն Մայակոս, այդ չեմ սխալվում, Մարտակոսը հայտարարեց, որ Հայաստանին տրվում է նախընտրական 15 միլիոն եվրո, որպեսզի դիմագրավի հիբրիդային մարտահրավերներին, Ռուսաստանի կողմից ինֆորմացիոն ինտերվենցիային եւ այլն եւ այլն։ Հիմա պարոն Անյան, դուք ձեր քաղաքական թիմը միավորը մասնակցելու առաջիկա ընտրություններին եւ սա ուղիղ նաեւ ձեզ է վերաբերվում։ Միգուցե ոչ այնքան ձեզ, բայց նաեւ ձեզ։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Եվրամիությունը ընտրություններից առաջ դառնում է որոշ գնահատական Նիկոլ Փաշինյանի նախընտրական շտաբի պետը։ Այդ ամբողջ հսկա համակարգը։ Այստեղ դուք օրինակ ինչ եք պատկերացնում հայաստանյան այն ուժերը, որոնք չեն վայելում Եվրամիության աջակցությունը, չունեն են գործիքները, որ տրվելու է օրվա իշխանություններին Եվրամիության կողմից, դրանք բազմաթիվ ու բազմապիսի են ինֆորմացիոն դաշտում եւ այլ տրամաբանություն, ինչ պետք է անեն։ Գիտեք, ինքը ավելի խորքային է, քան թե միայն դիտենք նախընտրական Դե կարճաժամկետ ենթատեքստում։ Տեսեք, հայ առաքելական եկեղեցու դեմ պայքար, նաև Սամվել Կարապետյանի ձերբակալում։ Գիտեք, այս ամենը պարզ է, չէ՞, որ Հայաստանում մենք ականատես ենք լինում ոչ ժողովրդավարական վարքագծի, մեղմ ասած, ոչ ժողովրդավարական վարքագծի այսօրվա իշխանությունների,
Բնականաբար այդպիսի վարքագիծը պետք է որոշակի չափով ներկայացվի գործընկեր երկրներին եւ Եվրամիության եվրոչինովնիկներին եւ Եվրամիության անդամ երկրների ղեկավարներին, թե ինչու է այս վարքագիծը իրենց այդպիսին, որովհետեւ բնականաբար այդ վարքագիծը համապատասխան գնահատականներ նաեւ ստանում է այդ երկրներում, այդ աշխարհակահաղական կենտրոններում։ Եվ բնականաբար մենք գիտենք, մենք ծանոթ ենք, որ այստեղից դիվանագիտական խողովակներով, պետական խողովակներով, պաշտոնական խողովակներով գնում են տարբեր տեսակի զեկույցներ, նամակներ, հայտարարություններ, որ ըստ էության հայ առաքելական եկեղեցին ռուսական այդ ինտերվենցիայի բաղադրիչ է, որ կան քաղաքական նախաձեռնություններ եւ այդպիսի ազդարարումներ, որոնք ըստ էության ռուսական կապիտալով սնվող են, այսինքն հակառուսականության հետ կապված այդ քարոզը ներկայացվում է Եվրամիությունում եւ եվրոչինովնիկներում որպես այս կոշտ պահվածք եւ այս հակաժողովրդավարական վարքագիծը ըստ էության բանի ռուսական ինտերվենցիայի դեմ տարվող պատերազմ ճակերտավոր եւ առանց ճակերտների թե ըստ ճաշակի թողենք թե ունկնդիրի ինչպես դա կնկալի։ Բնականաբար այս շրջանակներում նաեւ Եվրոպայից գալիս են համապատասխան ազդակներ։ Ես կուզեմ նաեւ մենք Եվրոպան, Եվրամիությունը բարեկամ եվրոպական երկրները մեզ համար մի քիչ տարանջատենք եվրոչինովնիկներից, որովհետեւ Բրյուսելի գործադիր հատվածից, գիտեք, այո, որովհետեւ մենք վերջին մի քանի տարվա ընթացքում տեսել ենք, չէ, տարբեր եվրոչինովնիկներ, որոնք այսօր իրենց քաղաքական թատերաբեմում արդեն չկան, բայց իրենք ինչպիսի տխրահարճակ դերակատարումներ են ունեցել, նաեւ Արցախի կորստի հետ կապված, չեմ ուզում անունները տամ։ Ես տամ Շարլ Միշել։ Օրինակ, այո, կամ ասենք այսօր Ուրսուլա ֆոն դեր Լայն եւ այլ, չէ՞, մարդիկ են, որոնք որ իրենք ունեն իրենց դրդապատճառները։ Դրանք չինովնիկական, եվրոչինովնիկական դրդապատճառներ եւ այդպիսի վարքագիծ է։ Այն ինչ որ մենք ասում ենք Եվրամիություն եւ ընդհանուր առմամբ այդ նույն հովանոցի ներքո ներկայացնում ենք մեր դատողությունները, չեմ ուզում սրանով նսեմացնել եւ քավլիցի բարեկամ եվրոպական երկրների հետ կապված որևէ բան, բայց եվրոչինովնիկներ Եվրամիությունում տարբեր աշխարհակահաղական բևեռներ, տարբեր ուժեր, տարբեր երկրների ղեկավարներ, որոնք շահագրգռված են, որպիսի օրինակ այստեղից քարոզող այդ հակառուսականությունը որոշակի կերպով ռուսական ինտերվենցիայի դեմ պայքարը քաջալերվի նաև Եվրոպայի կողմից, իմ ասած այդ անդրկուլիսյան ուժերի կողմից։ Սա դրա շրջանակներում է։ Հա, բայց պարոն Արանյան, տեսեք, իշխանության համար սա դառնում է մեկ դարպասին միակողմանիորեն գոլ խփելու ֆուտբոլային խաղ։ Այո։ Այսինքն իրենք ցանկացած որևիցե մեկին, որը որ իրենց քիմքին եւ ճաշակին վայել չի կամ սպառնում է տեսականորեն անգամ իրենց իշխանությանը եւ 26 թվականի վերընտրվելու արևմուտքում եւ մասնավորապես ձեր ասած եւ այսինքն Եվրոպայի գործադիր հատվածում Եվրամիության ներկայացնելու են որպես ռուսական 5-րդ շարասյունի ներկայացուցիչներ ու դրա համեմատ գնալու են քաղաքական հաշվեհարդարների մարդկանց են կալանավորել եւ կալանավորելու դրանով ես մնալու են անպատիժ միջազգային հանրության կողմից։ Ես այդտեղ դրա համար այդ հարցը տվեցի, ես ուզում եմ հասկանալ, թե կա որևիցե դեղատոմս պայմանական քաղաքական դաշտում ձեր մոտ, ձեր ուժի մոտ, որպեսզի հասկանաք, թե ինչպես եք պատրաստվելու դիմագրավել այդ մարտահրավերներին։ Միգուցե, չգիտեմ, աշխատել ուղիղ արևմուտքի հետ, միգուցե աշխատել ուղիղ Եվրոպական միության դեսպանությունների հետ, միգուցե աշխատել իրենց բոլորի մեծ եղբայր Միացյալ Նահանգների հետ, որը շատ ավելի մեծ ազդեցություն ունի, քան թե իրենք, այսպես էլի։ Դեղատոմսը այսպես է։ Ցանկացած քաղաքական նախաձեռնություն, քաղաքական ուժ կամ քաղաքական հավակնություններ ունեցող միավոր բնականաբար ինքը ունի որոշակի շփումներ միջազգային, օտարերկրյա դեսպանատների կամ այդպիսի հաստատությունների, նաև պաշտոնյաների հետ։ Մեր օրինակով ես կարող եմ ասել, որ մենք մեր ունեցած հնարավորությունների շրջանակներում, մեր շփումներում օտարերկրյա մեր գործընկերների հետ փորձում ենք ներկայացնել իրական պատկերը եւ իրենց տալիս ենք նաեւ այն փորձագիտական համայնքի ռեկոմենդացիաները կամ ուղղորդում ենք իրենց այն փորձագիտական համայնքին, որոնց գնահատականները իրենք տարիներ շարունակ ճշտված են եւ իրենց կողմից ընդունելի են։ Այսինքն մենք
կոնկրետ մեր անելիքը նրանում է, որ մենք հակադրվենք այսօրվա իշխանական միակողմանի տարվող այդ քարոզչական գծին եւ մեր կարողությունների շրջանակներում մեր գործընկերներին միջազգային օտարերկրյա մեր գործընկերներին կարողանանք իրական պատկերը ցույց տալ, որ ըստ էության այստեղ կատարվում են գործընթացներ, որոնք որ ճիշտ չեն ներկայացվում միջազգային գործընկերներին եւ հնարավոր է որ միջազգային գործընկերները այդ ոչ ճիշտ գնահատականի հիման վրա կատարեն այնպիսի քայլեր, որոնք անդառնալի հետևանքներ կունենան Հայաստանի ապագայի հետ կապված։ Հետևաբար մենք մեր պարտքն ենք համարում, այո, աշխատել մեր միջազգային գործընկերների հետ իրական եւ ճշգրիտ պատկեր ներկայացնելու ուղղությամբ։ Բայց ինչ եք կարծում, կա այդ մոլդովական սցենարի բանն է, էլի Հայաստանում կարծես թե փորձում կրկնվել, դա կարող է բան լինել, այսպես ասենք, որոշիչ լինել ընտրական գործընթացների համար Հայաստանում։ Չի բացառում ամեն ինչ էլ։ Մենք պետք է հետևաբար զգոն լինենք, այսինքն ոչ իշխանական ուժերը, ընդդիմադիր կեցվածք ունեցող ուժերը եւ ապագայում դերակատարում ստանձնելու այդպիսի հավանականություններ ունեցող ուժերը, եթե էլեմենտար առումով չի ստացվում համախմբումը մեկ գաղափարախոսական հովանոցի ներքո, ապա իրենք պետք է նաև չհամախմբվելով նաև ունենան ակտիվ զրույցներ իրար հետ պայմանավորվածության շրջանակներում։ Ես բնականաբար այդքան միամիտ կամ ասենք սենտիմենտալ չեմ, որ ասեմ հնարավոր է բոլորին միատեղում կամ միավորում կամ համախմբում մեկ բանի տանիքի ներքո, չէ, այդպիսի բան հնարավոր չի եւ սովորաբար այդպես չի։ Մեկ տանիք ասելով մեկ ցանկ եք ասում։ Այո, բայց հնարավոր է ասենք օրինակ ունենալ 3-4 համախմբումներ, այդպիսի հենասյուներ, մենք սրա մասին էլ ենք խոսել, եւ այդ հենասյուները եթե կարողանան մաքսիմում համախմբել տարբեր առողջ քաղաքական ուժերի եւ համախմբված գնան գործընթացների, այդ 4 հենասյուները իրար հետ պետք է զրուցեն եւ պայմանավորվեն, պայմանավորվածություններ ձեռք բերեն, որպեսզի իրենք համատեղ ուժերով պայքարեն միևնույն քաղաքական հախոյանի դեմ։ Դե հիմա արդեն ընդդիմությունից կարծեմ իշխան Սաղաթելյան դրանից, չգիտեմ, իշխանից հետո ինչ-որ ուրիշ մեկը ասել է թե ոչ, արդեն խոսվում է, որ ինչ-որ ընդհանուր ճակատ ձևավորելու ոչ թե նախընտրական ճակատի մասն է խոսքը, այլ օրակարգի առումով, որ մենք չենք միանալու Նիկոլ Փաշինյանին, Երևանն եւ այլն, այստեղ ձեր։ Այդ իմ ասացի մի դրսևորում է։ Այո, եթե ել եմ ասում, օրինակ պատկերացրեք իշխան Սաղաթելյանը ասացիք, այո, դաշնակցությունը երկրորդ նախագահի հետ ունի այդպիսի պայմանավորվածություն եւ դաշինքով ամենայն հավանականությամբ մեկ դաշինքով են գնալու, թեև ոնց որ վերջնական այդ որոշումը չի հրապարակվել, բայց ամենայն դեպս այդպես է իրենց դիրքավորումը։ Ընկալումը էսպիսին է մեր կողմից։ Օրինակ, եթե իրենք 1-2 օրակարգային հարց դրեն եւ ամբողջ, այսպես ասած, ոչ իշխանական ճակատը այդ 1-2 օրակարգային հարցին տա հստակ իր պատասխանը, սա պայմանավորվածության մի էլեմենտար դրսևորում է։ Սրա մասին է խոսքը։ Պարոն, քանի որ Արման Թաթոյանը ձեր շարժման այսպես առաջնորդը է այս բան, հայտարարեց, որ ճիշտ կնի 3 նախագահները չմասնակցեն ընտրություններին, որովհետև նրանցից է սնվում Նիկոլ Փաշինյանը եւ այլն, եկեղեցու մասը առանձին քննարկենք էլի դա։ Այդ հայտարարության ֆոնին հնարավոր է որպեսզի այդպիսի պայմանավորվածությունները ձեռք բերվեն, այսինքն այն առաջին հարցից հետ կապված ինչ որ 1-2 օրակարգային հարցի շուրջ։ Պայմանավորվածություններ կարելի է ունենալ։ Պայմանավորվածությունները չի նշանակում անպայման գաղափարախոսական նմանություն եւ ամենևին չի նշանակում մեր արտահայտած տեսանկյունից հետ կանգնող, ոչ։ Մենք ասել ենք եւ այդ տեսանկյունը հստակ ձևակերպել ենք, որ մեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը չպետք է թողել, որ իր սնունդը ինքը պետք է չստանա, որն է իր սնունդը նախկին իրավիճակների 3 նախագահների հաջորդական ջանքերով ստեղծված համակարգային սխալներից ինքը սնվում է, որովհետեւ ինքը չսնվի, լավ կլինի, որ այդ համակարգային սխալները կամ այդ համակարգերը պատմության գիրկը գնան Նիկոլ Փաշինյանի հետ միասին։ Սա ընդհանուր պոստուլատային եթե վերցնենք, բայց դա ամենևին չի նշանակում, որ որևէ մեկը կարող է օրինակ իրավունքի տեսանկյունից սահմանափակել մարդկանց ցանկությունները, կապլից, եթե այսքանից հետո իրանք կորոշեն կամ արդեն որոշել են, որ ընտրություններին մասնակցել, մենք կմնանք մեր դիրքորոշմանը, բայց էլեմենտար 1-2 հարցի շուրջ իհարկե կարելի է պայմանավորվել ճիշտ խաղալու շուրջ, միևնույն թիրախին խփելու շուրջ,
չլինելով գաղափարական միևնույն հովանոցի տակ։ Այսինքն դուք չեք խփելու, օրինակ հիմա պարզաբար առաջին եւ երրորդ նախագահները չեն մասնակցել ընտրություններին, ինչի մասին պարոն Թաթյանն էլ խոսել ենք, այսինքն ձեր խոսքը մեծ հաշվով երկրորդ նախագահին ա վերաբերում, Ռոբերտ Քոչարյան։ Հիմա դուք օրինակ չեք զբաղվելու հակակառուցությամբ, որտեղ էլեմենտներ զգացվում են, էլի։ Գիտեք, հակակառուցությամբ չենք զբաղվելու, բայց զբաղվելու ենք քառուցչությամբ։ Եվ ցանկացած քարոզ ինքը ունի հակակառուցության էլեմենտ, որովհետև եթե դու քարոզում ես քու օգտին եւ հայտարարում ես օրինակ այս ուժին կամ այն ուժին որպես քաղաքական մրցակից, բնականաբար դու մրցում ես իր հետ քաղաքական ասպարեզում։ Եթե քարոզում ես քու օգտին, նշանակում է որ հակակառույցը գնում նրա օգտին։ Հիմա այսինքն ձեր համար քաղաքական մրցակիցը եւ Նիկոլ Փաշինյանը եւ պայմանական Ռոբերտ Քոչարյանը։ Ոչ, մենք առիթ ենք ունեցել ասելու, որ Նիկոլ Փաշինյանը քաղաքական հակառակորդ է, թշնամի է, բայց մնացած ուժերը, որոնք որ իրենցից չեն ներկայացնում նաեւ ԿՊԱ-ական, պրո-ԿՊԱ-ական ուժեր, այսինքն արբանյակներին եւ ԿՊ-ին մնացածը մեր համար քաղաքական մրցակիցներ են։ Նույնիսկ գաղափարական առումով միևնույն գաղափարական ուղղվածություն ունեցողները մեզ համար բանը քաղաքական մրցակիցներ են։ Քաղաքական մրցակցի հետ էլ կարելի է մրցել լավ բաներով, արդար կանոններով։ Իհարկե քաղաքականությունը արդար կանոններ, այս երկու արտահայտությունը մի քիչ ոնց որ թե բանի է, նաիվությանը, բայց արդարությունը ինքը նա է, որ դու քո քարոզչությունը կառուցում ես այնպես, որ օրինակ քո քարոզչությունը լինի քաղաքական կոնտեքստի ու քաղաքական բառապաշարի, քաղաքական մշակույթի եւ ենթամշակույթի շրջանակներում։ Հիմա պարոն Անյան, գալով քիչ առաջ Եվրամիության հետ կապված հարցին, պարզ է դառնում, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է ուժգնացնել ռեպրեսիաները։ Հիմա եկեղեցի մի առանձին հսկայական թեմա է, կրկին խոսենք, բայց կա նաև քաղաքական հատվածը, այսինքն քաղաքական ուժերի հատվածը, հա։ Ու հիմա քաղաքական դաշտում ակտիվորեն խոսակցություն է ընթանում, որ ամենայն հավանականությամբ լինելու են ուժեր, որոնց թույլ չեն տալու մասնակցել ընտրություններին, ու դա կրկին Եվրամիության այդ չինովնիկության ծափերի ներքո։ Այս սցենարի մասին դուք մտածել եք, թե ոչ։ Տեսեք, այդտեղ է որ նույնիսկ այն իմ ասածը հենց նաև վերաբերում է սրան։ Պայմանավորվածություններ որոշակի գաղափարների շուրջ։ Եթե մենք չենք համախմբվում միևնույն քաղաքական հովանոցի ներքո, դա ամենևին չի նշանակում, որ մենք չպետք է զրուցենք, թե այս կամ այն սցենարի դեպքում, իսկ այդ սցենարները ոչ թե քաղաքական պայքարի շրջանակներում է տեղի ունենալու, այլ ռեպրեսիաների տրամաբանության ներքո է տեղի ունենալու, այո, մեր քաղաքական մրցակիցների հետ մենք պետք է խոսենք, թե ինչպես ամեն ինչը բերենք դեպի քաղաքական առողջ մրցակցության դաշտ, ինչպես օգնենք իրար։ Եվ օրինակ դուք պատկերացնում եք որ սցենար օրինակ որ պայմանական Սամվել Կարապետյանից թույլ չեն տալիս մասնակցելու այդ բaragայում քաղաքական դաշտի ինչպիսի արձագանք պետք է լինի։ Տեսեք, քաղաքական դաշտը պետք է լինի այդ ժամանակ շատ միասնական եւ կոշտ ձևով հակահարված պետք է դա գաղափարական, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո պետք է իրական քաղաքական գործընթացներ տեղի ունենան։ Եվ այսօրվա բռնապետական այս վարքագիծը պետք է բացառվի։ Եթե մենք որոշել ենք պայքարի դուրս գալ, դա չի նշանակում, որ մենք օրինակ միայն պետք է մնանք, այսպես ասած, քաղաքական տերմինաբանության շրջանակներում։ Եթե պետք լինի, այո, միասին պետք է նաև փողոցային պայքարի դուրս գանք, որպեսզի թույլ չտանք այդպիսի բաներ տեղի ունենան։ Ռեպրեսիաներ եւ այդպիսի սցենարներ չպետք է տեղի ունենան։ Մենք ավելի շատ նախընտրում ենք, որ քաղաքական դաշտում լինեն ակտիվ առողջ ուժեր, որոնց հետ մենք պայքարի միջոցով կգնանք միևնույն արդյունքի գրանցման։ Իսկ արդյունքը կարծում եմ ոչ ԿՊ-ի եւ ԿՊԱ-ական մերձ իշխանական այդ ուժերին եթե բացառենք, մնացածի բոլոր ցանկությունը այսօր Հայաստանը ազատագրելն է այսօրվա իշխանությունների։ Տեսական հարց է շատ, կարող եք ասել շատ տեսական է, հիմա չեմ պատասխանում, բայց օրինակ ձեր մտքում կա սցենար, որ եթե մեկին թույլ չեն տալիս մասնակցել, մնացածները նույնպես չեն մասնակցում օրինակ։ Գիտեք, չեմ կարող պատասխանել այդ հարցին, որովհետև չենք մտածել այդպիսի կտրուկ զարգացումների բան չենք արել, քանի որ հիմնական Դամոկյան սուրը Սամվել Կարապետյանի ուժի վրա է այս բանին, չնայած չի բացառվում, որ դուք էլ մտեք 5-րդ շրջան տրամաբանության մեջ, բայց այս բանի ֆավորիտը բանն է, իսկ ընդդիմության այս պահի այսպես աստեղային ժամը կամ հիմնական ռեսուրսները կամ ռեսուրսների մեծ մասը Սամվել Կարապետյանի շարժման շուրջ է, ինքն է հիմնական կարծես թե հարվածային ուժը լինելու ընտրություններին։ Եթե այդպես է գնահատում, դա սոցհարցումները ձեր իրավունքն է եւ սոցհարցումներն էլ դնենք, ամեն սոցհարցում չի որ իրական պատկերը ցույց տալիս, բայց ամեն դեպքում քաբլիցի չեմ ուզում վիճեմ այդ թեմայը։
Տեսեք, ամենակարևորը այն չի, թե այս պահին մենք ինչ կխոսենք, արդյոք բոլորս չենք մասնակցեք։ Կարևորը այն է, թե այդ դեպքում մենք ներքաղաքական մեր կոնսուլտացիաների բանով, շնորհիվ ինչպիսի բանի կգանք։ Շատ հնարավոր է, որ օրինակ Սամվել Կարապետյանի մեր ձևով ինչը գրանցելը շատ ավելի կործանարար հետևանքներ ունենա այսօրվա քաղաքական իշխանության հետ, որովհետև հնարավոր են արդեն տարբեր վերադասավորումներ։ Օրինակ իրական համախմբում մեկ ուժի շուրջ։ Այսինքն այդտեղ պետք է նայել, թե որն է այսօրվա իշխանությունը պարտության մատնելու ամենաէֆեկտիվ ռազմավարությունը։ Հետևաբար ձեր ասածը ինքը մի քիչ զգայական բանի մեջ է։ Եթե չես թողում բոլորս էլ չենք մասնակցում, բայց դրանով հարց ենք լուծում։ Պետք է նայենք, թե այն որ իրական ու արդյունավետ գործիքն է, որ առավելագույն հարցը պրակտիկ նշանակություն իհարկե, որովհետև նույն ձևով էլ օրինակ, չգիտեմ, կարող է ասենք որոշեն, որ ասենք մեզ չեն գրանցում։ Մենք էլ պետք է մտածենք դրանից հետո ակնկալենք, որ դա էլ չի բացառում։ Ամեն ինչ հնարավոր է։ Մենք պետք է ակնկալենք, որ ամբողջ ընդդիմադիր դաշտը պետք է բոյկոտի ու չմասնակցի ընտրություններին, կարծում եմ, որ դա սխալ է։ Հետևաբար պետք է այդ ժամանակ էլ ամենաարդյունավետ բանաձևը, ամենալավ դեղատոմսը որոշելու գտնել։ Պարոն, այսօր Նիկոլ Փաշինյանը երեք պարլամենտում այսօր բրիֆինգի ժամանակ կրկնեց հետևյալ խոսքը, որ ուղղակի մեղադրեց Սայարաքելական եկեղեցու հովվապետին օտարերկրյա հատուկ ծառայությունների հետ կապ ունենալու եւ մնացած այդ բանի մեջ։ Այսինքն ստացվում է, որ եկեղեցու դեմ պայքարն էլ Նիկոլ Փաշինյանը արևմուտքում վաճառում է հակառուսականության այդ սոուսով, այդպես է ստացվում։ Ես ասեցի այն ձեր հարցին 15 միլիոնի եվրո հանձնակատարի հնչեցված այդ 15 միլիոնի բանի շրջանակներում մենք արդեն խոսեցինք, որ այո, ըստ էության եկեղեցու դեմ պայքարը նաև եկեղեցին ներկայացում է որպես ռուսական ինտերվենցիայի մի գործիք հայ առաքելական եկեղեցին։ Ամենայն հավանականությամբ այդպես է ներկայացում, որովհետև վարքագիծը այդպեսին է։ Հետևաբար, եթե պատկերացրեք 1700-ամյա հոգևոր եւ շատ կարեւոր համաշխարհային առումով շատ կարեւոր ինստիտուտի դեմ այսպիսի վարքագիծը արևմտյան Եվրոմիության կողմից չի քննադատվում, ապա ամենայն հավանականությամբ այո հայ առաքելական եկեղեցին եւս ներկայացվել է հակառուսականության այդ շղարշի ներքո։ Ու այստեղ հիմա հարց է առաջանում ինձ մոտ ուղղված բոլոր քաղաքական ուժերին։ Քաղաքական ուժերը պիտի սպասեն, որպեսզի մայրաթոռը տեղից շարժվի պայմանական ասած, թե այնուամենայնիվ իրենք պիտի նաև այն օրակարգը, որի մասին որ դուք խոսում եք, որ կարելի է մի քանի հարտի շուրջ պայմանավորվել, շտապ-արագ փորձեն կոնսոլիդացվել եւ այդ հենց եկեղեցու օրակարգն էլ իբրև միասնական այսպես ճակատի հնարավորություն առաջ քաշելով։ Դուք արդեն ձեր հարցում ձեր պատասխանը տվեցիք, այո, չի կարելի այսօր ակնկալել, որ հայ-առաքելական եկեղեցին կամ վեհապարը ինքը պետք է քաղաքական ինչ-որ դիրքավորումներ անի կամ առաջնորդի քաղաքական, ոչ։ Դա այդպես, գիտեք, դիլետանտական կամ, ասենք, ոչ ճիշտ դատողություններ են դրանք, հայ-առաքելական եկեղեցուց դու որևէ բան չպետք է ակնկալես։ Կարող է նաև, ասենք, օրինակ, ես կարող եմ ունենամ իմ ակնկալիքները, բայց որպես հայ-առաքելական եկեղեցու հավատավոր հետևորդ ես որդիական խոնարհությամբ պետք է սպասեմ տեսնեմ վեհապար հայրապետը կամ հայ առաքելական եկեղեցու բարձրաստիճան հոգևորականները ինչպիսի խոսք են ասում կամ ինչ են ասում։ Դա իրենց իրավունքն է, իրենցից չպետք է ակնկալել որևէ քաղաքական դիրքավորում։ Բայց դու բան պիտի անես թե չէ։ Այո, մենք պետք է անենք, ձեր ասածը արդեն դա է։ Սա թերևս այն օրակարգային միակ հարցն է, էլի կարող են հարցեր լինել, որոնց շուրջ կարելի է գալ պայմանավորվածության, որ բոլոր ուժերը այդ մի հարցի շուրջ կարող են համախմբվել եւ միասնական ճակատով հանդես գալ։ Սա անկախ նրանից դա խորհրդանական ընտրությունների շեմին է, թե հիմա է։ Իսկ սա նախընտրական որևէ PR ակցիայի շրջանակներից դուրս դիրքավորում պետք է լինի։ Սա պետք է լինի հստակ քաղաքական եւ հստակ հայ առաքելական եկեղեցու հետևորդների, իրական համախմբում այդ մեկ օրակարգային հարցի շուրջ։ Մենք այսպես ենք մտածում։ Պարոն, դուք ձեր մեջ մտածել եք, քանի որ process-ները գնալով արդեն բանից դուրս են գալիս, այսպես տրամաբանությունից եւ թույլ տվեք նաեւ այդ գնահատական անտալ բարոյականությունից վաղուց դուրս են եկել։
ուզում հասկանալ դուք ձեր մեջ մտածել եք վերջի վերջո ինչն է իրական դրդապատճառը, ասենք ես ինձ միամիտ մարդ չեմ համարում, ձեզ էլ Քավլիցին նույնպես, կարծում եմ կհամաձայնենք այն գնահատականի շուրջ, որ Նիկոլ Փաշինյանը կներեք, բայց թքած ունի, որ քահանան եւ հոգեվորականն է կուսակրում, որը չէ, այսինքն մոտիվը դա չէ։ Դուք ձեր մեջ մտածել եք, օրինակ, ինչ մոտիվ կա այս ամեն ինչի տակ։ Մոտիվը վերարտադրվելն է։ Եկեղեցին ինչով է խանգարում վերարտադրվել Նիկոլ Փաշինյանը։ Եկեղեցին թեմա է։ Հասկանում եք, ասենք սնունդ է ձեր ասած։ Իհարկե։ Բա եթե նախկինները սնունդ էին, հիմա այդ սնունդը ոնց որ գնալով պակասում, հա, որովհետև ժողովուրդը դե չես կարող նույնը անընդհատ վաճառել, չէ՞։ Նույն գործ չես կարող։ Իհարկե։ Հիմա եկեղեցու դեմ պայքարը ինքը թեմա է։ Դուք մի հատ տեսեք, ես վերջի 5, 6, 7 տարվա ընթացքում անընդհատ թեմաներ են դրանք։ Չէ՞ որ ժողովրդավարների, ոչ ժողովրդավարների, սևերի, սպիտակների, արևմտամետերի, ռուսաստրուկների, չէ՞։ Ռուսիստրուկների, այսինքն սրանք թեմաներ են, որ հանրությանը բաժանիր, որ տիրես այս բանաձևի հստակ կիրառմամբ անընդհատ իդեաների գեներացիա տեղի ունենում։ Հիմա հերթականը հայ առաքելական եկեղեցու կարծում եմ, որ իրանք մեր քաղ տեխնոլոգներից մեկը շատ լավ գնահատական էր տվել, կարծեմ 3 լսեցի, կարդացի, ինքը ամեն դեպքում հայ առաքելական եկեղեցու դեմ բանը պատերազմը պարտվել է, գիտեք ինչով։ Հիմա օրինակ ես ավելի հաճախակի եմ գնում եկեղեցի։ Ժողովուրդը շատ ավելի հաճախակի է գնում պատարագի։ Ժողովրդի մոտ դեպի եկեղեցին հոսքը գնալով շատացել է։ Հա, որ թե հակառակն։ Այո, հայ առաքելական եկեղեցու իրական հետևորդները համարում են, որ եկեղեցու շուրջ պետք է համախմբվել եւ սա 70-80% այդպիսի շատ մեծ համախմբման աստիճան կա։ Հետևաբար դրանով իսկ արդեն այսօրվա իշխանությունները տանուլ են տվել հայ առաքելական եկեղեցու դեմ պայքարը։ Ես չեմ բացառում, որ այնտեղ շատ վատ բաներ են սպասվում եւ սցենարներ կան, որոնք որ իրենք չեն խորշում իրականացնել։ Բայց վեհին կալանավորելով։ Այո, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է օրինակ ներքաղաքական այդ բոլոր ուժերը այդ մեկ օրակարգի շուրջ հստակ պետք է հայտարարությամբ հանդես գան եւ նաեւ իրենց վարքագծով դա պետք է ցույց տան։ Ուղղակի պարոն Անանյան, այսպես վերլուծելով մինչև հիմա տեղ ունեցածը, այն որ իրենք չէին խորշում, օրինակ հոգեվորականներին, սրբազաններին դիմել ամենա անհարգալից ձևով, հա, մասնավորապես խոսքս Միքայել arczepiskopos-ին եւ Բագրատ arczepiskopos-ին է վերաբերում, չեմ ասում էլ արդեն Վեհափառ Հայրապետին եւ այս պարագայում Մարշակ Սրբազանին, բայց հիմա երբ որ այդ 10 հոգեվորականները իրենց միացան, ես նայեցի համացանցում սկսվեց նաև փոխադարձ պատասխաններ ու ուղիղ դավաճան անվանվեցին նրանք, Ավազանյան անունով սկսեցին հիշել նրանց մեղքերը, Նավասարդ arczepiskopos-ի Բենթլիները, չգիտեմ, Վազգեն Միրզախանյանի վիրահայոց թեմ ունեցած արկածները, այսինքն եկեղեցու շուրջ այդ ձգողականությունը եւ որոշակի առումով ոնց ասեմ, խնայելը, հա, երբ որ դիմացին այդ հոգեվորականները այնուամենայնիվ դաստիարակված մարդիկ խնայում էին այդ մարդուն իրենց կոչումները, դա վերացավ ու դա բերեց նաև եկեղեցու, ինչ ասեմ, ձգողականության պակասին մարդիկ այլևս շփոթության մեջ ընկան, աջ կողմից սա են ասում, ձախ կողմից նա են ասում։ Միգուցե դա էր Նիկոլ Փաշինյանի իրական խնդիրը, որպեսզի եկեղեցին իբրև միակենտրոն եւ միահեծան կառույց հասարակական բան չունենա, համախմբման ոնց ասեմ, գործիքակազմ չունենա։ Ես միշտ ասել եմ, որ ձեր հարցերի մեջ դուք նաև տալիս եք այդ հարցերի պատասխանը, ու դա հենց դրանով է մեր զրույցը միշտ հետաքրքիր։ Դուք արդեն ասեցիք, բանաձևերը ասեցիք, այո, հենց այդ նպատակադրումներն է, խժդժությունը, հասարության մեջ բան գցելը։ Բայց այստեղ մի շատ կարևոր բան տեղի ունեցավ Միքայել Սրբազանի եւ Բագրատ Սրբազանի երկու հայտարարությունները բանտից։ Ասեք, որ ֆանտաստիկ հայտարարություններ։ Շատ։ Սա ես որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ ինձ թույլ տվեցի արդեն բնորոշել այդ 10 եպիսկոպոսներին որպես տիրադավեր։ Այսա ես համարեցի, որ իմ հոգևոր հայրերը ինձ տվեցին իրական ուղին, թե ինչպես պետք է բնորոշել։ Մինչ այդ ես լռություն էի պահպանում այդ ձեր ասածը, ես չգիտեի, որովհետև այստեղ էլ կային բարձրաստիճան մարդիկ, ընդ որում այդ 10
բարձրաստիճան հոգևորականների մեջ կային մարդիկ, որոնք իմ ընտանիքի համար հարազատ էին, հասկանում եք, ես այլայլված սպասում էի։ Էին բառը Էինը, այո, հենց պատահական չէ, որ ասում եմ, որովհետև կա մի Ռուբիկոն, կա մի սահման, որ դու պետքա քո կյանքում միշտ գծելու ունակություն ունենաս։ Դու հստակ պետքա գնաս։ Եթե կրավորական է քո կեցվածքը, եթե դու դեպքերն ու իրադարձությունները սկսում ես կրկնակի, եռակի, քառակի ստանդարտներով ընկալես, դա նշանակում է, որ դու ինքդ սխալ կյանք ես ապրում։ Կա այդ Ռուբիկոնը, դու պետք է այդ Ռուբիկոնը գծելու այդպիսի իրավասություն եւ այդպիսի կարողություն ունենաս։ Այո, ես այդ կարողությունը դրսևորեցի եւ գծեցի այդ Ռուբիկոնը։ Եվ իմ համար, իմ հոգեվոր հայրերի Միքայել եւ Բագրատ սրբազանների խոսքը եղավ որոշիչ։ Այո, այդ 10 բարձրաստիճան հոգեվորականները նրանք էլեմենտար տիրադավեր են։ Այսպես պետքա բնորոշել ու դա չպետքա համարել, որ հայ առաքելական եկեղեցում եղավ ինչ որ ճեղքում կամ ռասկոլ բառը բաժանում տեղի ունեցավ։ Ոչ, ուղղակի համարենք, որ հայ առաքելական եկեղեցում ինքնամաքրման գործընթաց է գնում։ Եվ ինչ որտեղ կարող է նաև շնորհակալ լինենք աշխարհիկ այսօրվա իշխանություններին, որ արագացրեցին, աքսելերացիա ենթարկեցին այդ ինքնամաքրման գործընթացը։ Ճգնաժամները ասում են եկեղեցիներին օգուտ են տալիս նորոգության համար, բայց այդ նորոգությունը ներսից պետք է լինի, ոչ թե այն գռեհիկ ձևով ինչ որ արվում է օրվա իշխանությունների կողմից։ Շնորհակալ եմ շատ, պարոն Անանյան։ Հրավերություն ընդունելու շատ հետաքրքիր զրույցի համար։ Իմ հյուրն էր Միասնության թևեր քաղաքական միավորման անդամ, ներկայացուցիչ Դավիթ Անանյանը։ Կհանդիպենք, մնացեք խաղաղությամբ։